Enlever le téléphone. Merci. Arkeli Zadesinayan, Hayastani Parsır Komiser Spilki Hargörtünderu, Arkeli Baron Samuel Dalayan, Hayastani Ibados Fransa'yı, Arabi Fransa'yı, Yev Sireli Derganer. Cher Monsieur Zadesinayan, Haut-commissaire de la République d'Arménie à la diaspora, cher Samuel Dalayan, consul général de la République d'Arménie dans le sud de la France, chers invités, bienvenue à ce spectacle, on va dire mini-spectacle, parce que notre école est enfermée, il y a de très nombreux élèves qui sont en congé. Pariaga Ice Poker American, orada bütün Rosalı'dan var. Yarakadem'in müşahede arsa kultimeçe. Այսօր մի ներկայացնենք ցեզի մեր Բարսամյան դպրոցի երեխաներուն կողմեն փոքր ներկայացումը։ Պիտի անցնեմ խոսքը մեր դնորենի Հերմինե Բադովանի ցեզի ներկայացնե այսօրվա ընդունելությունը ֆրանսերեն դալով եւ դիգրիդի դավանելը պիտի ներկայացնե հայրեն շնորհակալ։ Monsieur Zadesinayan, haut-commissaire de la diaspora de la République d'Arménie, Mesdames, Messieurs les responsables associatifs, chers parents, chers invités. Tout d'abord, je vous remercie de tout cœur pour votre présence et au nom de toute l'équipe de l'école, vous souhaite la bienvenue. Notre spectacle d'aujourd'hui, organisé au pied levé, dans les conditions que vous connaissez, beaucoup d'élèves absents, les vacances scolaires, et après les fermetures successives de classes, est un avant-goût de notre spectacle de Vartanants qui est prévu le jeudi 3 mars et auquel vous êtes tous cordialement invités. Au programme, la mise en scène de la bataille de Vartanants, théâtralisée, mais aussi des poésies en 2 langues et des chants, avec la participation de nos anciens élèves également. Je vais maintenant laisser la parole à Madame Badem, qui est responsable de l'arménien, qui vous donnera mieux que moi tous les détails de cette représentation. Նախ ուզեմ բարեկալուս մաղթել մեր մեծարգով հյուրերուն, նիսայինություններու ներգայացուցիչներու, բարեկամ և զնողներու, Բարսամյան վարժանի վարդության, նորերության և ուսուցած գազմի և մանավանդ մեր շատ սիրելի սաներու ներկայությամբ, բոլորս բադիվն ու հաջիկ ունենք այսօր ցեզ ընդունելու Բարսամյան դպրոցի երթիկին դակ։ Բարի եկաք և շնորհակալություն ձեր բոլորի ներկայությամբ։ Ինչպես որ գիտեք, մոտ ադենե պիտի դոնենք Վարդանանցը։ Ամեն տարի մենք հանդեսներով կդոնենք։ Մեր պատմության լուսաշող դեպքերեն ամենակարևորը և իմաստալից եղող Վարդանանց ցուցասնամարտը։ Մեր աշակերտները կրճատակով են Վարդան Մամիկոնյանը իր հերոսները դրամախոսություններով, Անաստորություններով, ընթերցումներով, փերանացի արտահայտություններով, երգերով մեզ կբացատրեն Վարդանանցի խորհուրդը։ Այսպես մենք ամեն տարի մեր քաջ նահատակները կհիշենք և կհարգենք իրենց սուրբ հիշատակը։ Սակայն դժբախտաբար բոլոր ծանոթ են համաճարակի վերածնեղություններուն մանավանդ դպրոցներն ներս։ Մենք շատ դժվարեցինք և դժվարին պայմաններով տակ աշխատեցանք այս շնորհերուն և առավել արձակուրդի պատճառով մեր Վարդանանցի ծրագիրը մնաց թերակատար։ Բայց մեր աշակերտները իրենց գարելության սահմաններուն մեջ մեզ պիտի չանան ներկայացնեն ինչ որ սորված են մինչև այս։ Վստահ եմ, որ դուք հոգիով սրտով պիտի ցիտեք սիրենք և ծախորդությունները, թերությունները նկատի պիտի չառնեք, պիտի քաջալերեք և պիտի գնահատեք սիրենք։ Այս տարի մենք ուզեցինք Վարդանանց պատերազմը
պեմատրել։ Ուրեմն պեմը պիտի բաժնենք երկու մասի, բարսիկներու կողմ, հայերու կողմը լալով։ Անշուշտ բարսիկներու կողմը պիտի ներկայացնե բարսիկներ, թագավորը, հրամանատար, զինվորներ, մարզվաններ եւ հայերու բաժինը կաչվարտան, հայ զինվորներ, հայ նախարարներ, քահանամոնի, կաթողիկոս, հայգիներ։ Անշուշտ կան շատ բացականներ։ Ուրեմն բացականերուն տեղը ստիպողաբար ես պիտի լրացնեմ, որպեսզի նյութը հասկանալի ունենա եւ երբեմն պիտի ընդմիջեմ հուշելու համար իրենց, որովհետեւ դեր պատրաստ չեն։ Կանխայ շնորհակալություն ձեր հասկացողության, այլևս խոսքը ցկենք շեմպիլը աշակերտներուն, որ pedagogan քայլերները նախի երկեն, հետո մեր ներկայացումը պիտի սկսի։ Ուրեմն աշակերտները փեմ հրավիրենք pedagogan քայլերներու համար։ Մեծերը վեր։
départementale des Alpes-Maritimes, avec un cocktail financé, offert par le conseil départemental, en présence de M. Bertrand Renard, recteur de l'Université française d'Arménie, et puis les étudiants, cette année il n'y a pas de garçons, il y a que des filles, en présence des étudiants et des entreprises qui les ont reçus. Merci beaucoup pour votre présence à cette manifestation. Burak Yunus sizi devletleri Baron Aşot Tunyan ve Barsamyan Amali Ararade Hayastan'ın Norega Dioni Jambo Nis ima di integrazione post Baron Imado Sikove Atorate Mazder Imani Tunca Salam. Nous avons le plaisir de recevoir M. Aşot Tunyan, qui est bienfaiteur de notre complexe école d'Arménie, qui vient d'arriver d'Arménie, et qui sera tout à l'heure aux côtés de M. Merci beaucoup. Ուրեմն, մենք թեման պաշտեցինք երկու մասի, բարսիկներու գոմ և հայերու գոմ։ Ուրեմն, հայերու գոմ աստղը, կաչվարտան եդևը, այո, եդեք հոս, ներողություն կիշմա սապորտություններ գիտիլնա, այո, ալիմ, վենանու։ Ուրեմն նախ ֆրանսերենով պիտի սկսենք։ Saint Vartan Mamigonian naquit en 387. Il était le fils de Amazazb et Saagalouche qui était la fille du catholicos Saad Bartel. Vartan avait deux jeunes frères, Emayak et Amazazb. Vartan reçut sa première instruction patriotique et religieuse de sa mère. Puis il fut éduqué par son grand-père, Saad Bartel, qui était catholicos de l'église arménienne. En plus de l'arménien, Vartan possédait parfaitement la langue grecque et le persan. Conséquence de son excellent entraînement militaire, il devint commandant en chef de bataillon arménien de l'armée perse. Le gouvernement perse appréciait beaucoup les services qu'il rendait au pays et le considérait aussi comme l'un de ses commandants en chef les plus loyaux, et honnêtes et dévoués. La Bible fut traduite en arménien quand Vartan était encore jeune homme. La Bible était son ouvrage le plus précieux et il aimait la lire. Vartan épousa une arménienne du nom de Dustrik. Ils eurent deux filles, Varteni et Shushan, ou Shushanik et Vartenouch. Lorsque la bataille de Vartanas eut lieu en 451, Vartan était âgé de 64 ans. Sa mémoire est célébrée chaque année dans l'église arménienne avec la fête de Vartanas le jeudi, 3 jours avant le dimanche de carnaval. Paregenta. Ես եմ փասիկներուն թակավոր, ազգետ երկրորդը փարավոր, զորքերովը զորավոր, գիշխեմ եգրիս փոլոր, գուզեմ իշխել նաև Հայաստանի, դարձնել անոնք գրագաբաշտի, հայերը պիտի ուրանար իր գրանքը, պիտի հետևեն
խորացը կարծեմ թե այնքան ալտուրին բան չէ։ Մենք իմացանք, որ հայերը չեն ուզել ուրանալ իրենց կրոնքը, ունին նաև զորավոր բանակը Վարդան անունովալ քաչ սվարաբետմը։ Ես քաչ զորավար մնեմ, հայ և հայրենասեր եմ, եթե պետք է կպատերազմեմ, հայրենիքիս համար կզոհվեմ։ Հայ լեզու, եկեղեցի, հավատ, գրոնք, ժառանգներ էին պապերես, եթե պետք է հավա ինչպես չպաշտպանեմ, հայրենիք միջև վերջին ուժս կվատնեմ։ Հայ ժողովուրդը պետք ունի Վարդան Մալիկոնյանի պես քաչելու։ Հավաքվեցեք իր շուրջը, որ հալածեք պարսիկները։ Պաշտպանեցեք մեր հայրենիքը, պահեցեք ձեր սուրբ հավատքը, մի հերանակ ձեր կրոնքեն, մանավանդ ձեր եկեղեցիեն։ Երթանք պարսիկներու թագավոր հասկերտի տեսնենք, թե ինչ կխորի, հարցնենք իր նպատակը, հետո կազմենք մեր բանակը։ Պարսիկները ինչ որ ուզին, ինչ որ ընին, կարելի պիտի չլա, որ մեզ համոզին, եթե պետք է մենք կկրվենք, պարսիկներեն երբեք վախ չունենք։ Մենք հայ նախարարները լալով եկեք բոլորս միասին երթանք Հասկիրտ երկրորդին հետ տեսնվինք։ Որ մենք հայերս բարձրացակ համամիտ չենք։ Շատ լավ գաղափար։ Գացեք շուտով լուր դարեք։ Ասեք, որ հայերը պատրաստ և արդուն դեր պիտի կայնեն։ Այս կարևոր հայ դատին հասնելու համար իրենց նպատակին։ Եթե գուզեն կընդունին, հապա թե ոչ ուրիշ ճար չունի։ Մաղթեմ, թե եկաք լավ լուրերով, մեր բարի արարչակը ընդուներով, հայերը պիտի խաղաղին փոլով, պարսիկներն այսպեսով հասած պիտի ելան նպատակին հաղթանակով։ Կսխալիք թակավոր բադվավոր, մեր վերջնական պատասխանը կարևոր կհայտնեին ձեզ մեծ բադիվով։ Պիտի չարդոնե այասկը, որ դուք կանտեք իտեղեցիները, դուք պիտի չդա հայ ժողորդը, որ դուք չինեք ձեր ադրուշանները։ Հայերը բոլոր բռնագալ ուժերութեն պիտի պայքարեն իրենց հավաքն ու հայրենիքը։ Ասին ճանմիտ պատասխան, իմ զայրութը չունիք սաղման, հելա հանգիս կուակ թուք դեմ, ձեր պատասխանը բնավ չեմ խոհեմ։ Ինչ մի երազեք, ինչ կկարծեք, մեզ քաջությամբ պիտի հաղթեք, ով է եղել Վարդան Մամիկոնեն, որ կհավատակ իրեն հասկան, չեք խորի, որ ձեր դեմը կա, բարսիկներուն բանակը հսկա։ Զայրույթով սպառնալիքներով կկարծեք, որ կարելի պիտի ըլլավնեք մեզ կրոնափող։ Ուրեմն, հայգիները լալով, Շուշանը պիտիսեր հանեմ արժբանի շուշան։ Ասան է,
Վարդան մանի գոնյան մեր կաչ զորավը, տունես մեր ույս ու մեր ուժը ավակը ծինագիտներըց, ախոտել աղոտենք, մինչև մագրվինք, պաշտպանելու համար մեր քրիստոնեություն, մեր հայրենիքը և մեր հայրենիքը։ Շուշանը մեզ է ազատվեց Գարդոնեք, որ բարսիկները մեր եկեղեցիները քանդեն և արդուշանները զետեղեն։ Թույլ գտանք, որ բարսիկները մեր եկեղեցիները անարգեն Ուզեք ձեր գրոնքը փոխել, հասնելու համար իրենց նպատակին, մեր նպատակին պիտի պատերազմենք, ուրիշ ջար չունենք։ Ուրեմն եկեք հավաքվենք, բոլորս հաղորդվենք, զորանանք, ոգևորվենք, Աստծո ուժով և հավատքով, Տեր հայ, խնդրեմ դրեք ձեր օգնությունը։ Աստված ձեզ պահապան, հայր ազգը կդառնա տիրական, աղոթքով, հավատքով, թող լուսավորվի ձեր հոգին պարքով։ Ես ալ կվերեմ իմ օրհնությունը, որ պաշտպանվեք ձեր քրիստոնեությունը։ Աստծո հավատքով ու սիրով դուք պետք է արտեք բարսիկ դերում։ Արկելի թագավոր ինչ կմտածեք, այս այրը ինչպես պիտի ամոթեք։ Ինչպես պիտի համոզեն, անշուշտ է փրկնի ուժով, զինվորներս հավաքվեցեք, պատերազմին պատրաստվեցեք, մեր զորավոր բանակը կազմեցեք։ Խորհուրդ Վարդանանց, Վահան Թեքեյան, հիշերմը երբեք այսպես լուր ու լուրջ, չէ դիզված զգաց բանակի մշուջ, և բանակ երբեք խավարին մեջտեղ, չէ եղած այսպես բուսակեղ անմեղ։ Երկինքը այս գիշեր, երկինքը կորոր է, հոգիներն հայոց իրմով կխմոր է, հոս և հոն ծաղավար դուսուր, խավարի ծովում շիթերն են մակուր։ Հրաման Վարդանի ամեն գոմահա, ոչնակներու կանչն անթարդ կտրտրա, ամեն գոմ, սեղան, մոմեր երեցներ, բանակը ճաշակ կարնա այս գիշեր։ Են վերջը, Վարդան գլխապած, հետի կուկա, հաղորդվի արյան պիսուսի և խաչ հանելով զինվորները ամեն կդառնան խումբ ու խոր կնիրհեն։ Տաշտն արշալույսին խունգ է կմխա, զենքերու շաչյունն իր շուրջն է ծնցղա, տշնամի բանակն ամբիպես խավար, երևահերուն և լսահիվար։ Վաս Իսուսի, վաս հայրենյաց, հարաճ, Վարդանի ձայնը հոն կորած, քիչ հետո հարտեն խառնուրդն է անհուն, կյանք է կյանք, կերտան զինվորներին հայուն։ Վարդան իր ջերմակցիով, զրահով, ամենքեն առաջ ամենքին եկով,
Հաղթեցինք կսել, վարսիկը պղավ, ու գինա դալով իր հոգին ամպար։ Սերծած երկնքին ներքև երկնքի, ջաջանչ մահան գարձկետնեն գծակի, վարտանին հոգին հրակունդ անշեջ, կմտնե մրայ աբակայի մեջ։ Հոգիներն մեջ անգերթա առաջ, հոգիներն դուրս ծնծա սուր ու խաչ։ Գզարնե խաչով ու սուրով վքիր, կկրե գորդնե վարտանը գարվիր։ Տարերը կանցնին, բայց վարտանը կաչ, բայց վարտանը սուր, երտա միշտ առաջ, բահան տգեր։ Հայ զինվորներ, մենք զինվորներ ենք Հայաստանի, մեր ջագդին վրա աստղպայլուն, մենք գկայլենք տեպի գյանք, մեր դվը գանչարկել գանքուն, տեպի ատանանք, մենք գերտանք։ Վրջունենցենք հայ զինվորներ, մեր քրաշ մեր հայրարան, առաջ, գաչնգերներ, տեպի պայլուն աբական։ Պատերազմը, ուրեմն, այո, շատ կսիրեն ասպես։ Vartan-Mamie-Gonian, la bataille de Vartanantz. Malgré la liberté du christianisme en Arménie, les Perses qui gouvernaient notre pays obligeaient la nation à se soumettre à leurs croyances païennes. Les Arméniens et le chef de leur église se sont révoltés contre cette obligation. Le général Vartan-Mamie-Gonian s'éleva avec l'aide de toute la nation contre l'armée du roi des Perses. Nous mourrons pour notre foi plutôt que de nous incliner devant vos dieux, s'écrièrent les soldats et la population entière. Le roi des Perses, très en colère, envoya une puissante armée contre les combattants de la foi. La rencontre eut lieu dans une immense plaine. L'armée perse était composée de 300 000 hommes et d'éléphants. Le général Vartan n'avait qu'une armée de 66 000 soldats et cavaliers, mais bien entraînés. La vue de cette grande masse d'ennemis ne fit pas peur à ces vaillants combattants. Les Arméniens se sont battus comme des lions. La bataille fut rude et inégale. Vartan tomba blessé et les Perses envahirent le pays. Rappelez-vous, c'était en 451, c'est une date à retenir. Ce fut la première guerre sainte.
Le sacrifice de 1036 martyrs changea le cours de l'histoire et préserva le christianisme en Europe. Chaque année, le souvenir de cette bataille qu'on nomme Valkenans est célébré par une messe un jeudi du mois de février. Le gouvernement français accorde aux élèves d'origine arménienne le droit de s'abstenir des cours scolaires pour assister ce jour-là aux offices de célébration. Ցույց տվավ թե հայ ազգը գրնակաչությամբ իր հավատքն ու հայրենիքը պաշտպանեն, ավելի մեծ եւ բռնագալ ուժերութեն, թե գրնա բարդվիլ, սակայն չմեռնի, գրնա չարչարվիլ, սակայն իր իրավունքները չզոհել։ Վարդանանց պատերազմի շնորհիվ հայ ժողովուրդը շարունակեց ազատորեն աղոթել իր լեզվով, իր եկեղեցիներուն մեջ եւ ազատորեն ապրել իր հայրենիքին մեջ։ Շնորհակալություն Երրորդ շրջանի աշակերտներուն աջիններ Վարդան Մանիգոնյան, Որթի, Միքայել, Որթի, Հարևից, Շնայելու, եկեք խոնա անագնալներու, ծաղորդություններու, ընդմիջումներու համար գներեք այս կանը գրծակ ներգայացներու թեզերանը, երկեր ունին վարդանանց դոնի արիցով, ուրեմն հերմին են, գրված հավաքել, կոկատներ և այլն։
երախաներով։ Այսօր երկու երեգական ամենատյամ համերգներում և մեծ ուրախություն հետ ներկայացուցիչ այսօր նույնպես մեծ ուրախություն մեզի համար մեր եղբայր Աշոտ Դունյանը, որ մեր դպրոցի Մասերային համալիրի կարիերան է շատ շորեկանի ու ներկայացության համար Հայաստանեն եկար ներկայացնելու համար այս մեր համերգին Խաչիկ Գլբազյան այսօր մեր մեջն է Գաբրի ամեն բարգան հոգիդ է ամայման երեխաներորեն ասի երկերը որտև ինքը արդեն փոքր դարիք են ղեկավար և երկեցողության հայ մշակույթ և երկիկ համար շատ մեծ աշխատանքներ է, շատ ողջ լաս Խաչիկ կուներգարության համար ունիք վերմեջը մեկ իրգեցի նախին ղեկավարները և ամենաներ շատ մեծ աշխատանքներով Զարե Մարգարոսյան և Խաչիկ և շատ թարգակին անցվում է մեր մեջը գնամս է յանքը նվիրած է երասարդման համար միորյա վաժարանի ադենավետվի Շակի Ալուկյան Անիկա Սիդյան և Լենա Ժակյան Վիլոտի պարսասեք էտ է կարագել ես Վաժարանի վարշության անդամներն նույնադանը Վահակ Մովսեսյան ինքը բոլոր միությունները վարշության մեջ է Պասկալ Ժուել, Պասկալ վարշության Զորավաց միություն ունիք, որ կանցլն է Ուզեի ներկայացնել ձեզի զորավաց միության անդամները պարսացեք էտ է կարագել Գայել ենք, այո, ուրիշ զրուղտեր, որ ներկային այսօր շնորհակալ եմ, որ այս արետով եկան քաշաբերեցիք մեր երեխաները Բարոն Սամուել Լալայան Հայաստանի Ռիբադոսը Ֆրանսայի մեծ երկար տարիներով իր աշխատանքը հայ ժողովրդի և ֆրանսահայ հայրենիքներու մեջ մեծ փորձառությամբ ներկայացնում մեզ դեռ պատիվ է շնորհակալ Ուզեի ասել շնորհակալություն այդպես մեր դպրոցի բնորոշումի ուսուցչական գազմին իրենք կոնսերտ շատ մեծ շնորհակալություններ և մեր գնահատություն ձեզի շնորհակալություններ Մեր երեխաներում մեծ շնորհակալություններ, որովհետև իրենք ապագայի զինվորներն են հայությունը պահպանելու և այս հայ լեզու մշակույթ եկեղեցի դեպի հավիտյանության պարսացնել և օրինակ ունալ իբր ֆրանսացի քաղաքացիներ մեր շրջանի մեջ և իրենք անվաղը մյուսոր դպրոցի մեջ աշխատելով, օգնելով և այլն դպրոցին օգնությամբ առաջ տանենք դրանին ապակա մեր ապակա սերունդը մեկ մասը շնորհակալ եմ Samsun'un aşağıdaki pozing ortamını yine numaraj vergandır öğretmen. Arnaud Samson, on vous remercie aussi pour votre présence, président de SOS Amélie Côte d'Azur. Merci de votre présence aussi et de votre contribution.
Շնորհակալություն մեր Սուզաննային, մեր դպրոցի Երեխաները կնեն իրար երբարկը, որովհետև միասին դգարան պիարնեք։ Կուզե երավիրել պարոն Զարե Սինայան, այսօր Հայաստանի պետությունը գարվարտություն ներկայացնում է մեր մեջը, շնորհակալություն ներկայացնելու համար, կուզե եթե քանի ոքս։ Մեծ սիրով շատ կուզեմ, շնորհակալություն պարոն Գրիգոր, սիրելի հայրենակիցներ, մենք ճանաչականատես եղանք մեր հրաշք բալիկների համերգին, ելույթին, ներկայացմանը եւ իրոք ամեն անգամ երբ որ տեսնում ենք մեր երեխաները հայեցի են մեծանում եւ կապված են մնում իրենց հայրենիքի հետ, իրենց մշակույթի հետ, իրենց լեզվի հետ, իրենց երաժշտության հետ, իհարկե այդ ուրախությամբ ենք լցվում։ Ես շատ դարքեր երբ որ պարոն Գրիգորը բոլորին շնորհակալություն էր հայտնում եւս մեկ անգամ հիշեցրեցի նրա մասին, որ դպրոց ունենալ, մշակութային կենտրոն ունենալ, նշանակում է շատ մարդկանց ջանք, շատ մարդկանց ներգրավվածություն, շատ մարդկանց սեր, ժամանակ, առանց դրա անհնար է ունենալ կրթական համալիր, մշակութային կենտրոն։ Եվ իրոք բոլորդ արժանի եք գովեստի խոսքերի, բոլորդ արժանի եք շնորհակալության, որովհետև ունենք այն ինչ որ ունենք, այսինքն ստեղծում ենք հայեցի ապագա մեր երեխաների համար, իսկ մեր երեխաները մեր ամենամեծ գանձն են, մեր ամենամեծ ներդրումն են, մեր ամեն ինչն են։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ օգտվել առիթից շնորհակալություն հայտնել այն մարդկանց, որոնք հնարավոր են դարձրել այս կենտրոնի ստեղծումը, բոլոր բարերարներին, սկսած Հովնանյաններից, Վարսանյաններից եւ բոլոր նրանց, որոնք այսօր շարունակում են աջակցել դպրոցին, ֆինանսապես պարոն Թունյանի անունը տրվեց, համոզված եմ կան նաեւ այլով, դες բոլորին շնորհակալություն ղեկավար կազմին, ուսուցչական կազմին, որոնք այդքան սեր են դնում երեխաների դաստիարակության մեջ։ Մեր երեխաներին, մեր անուշիկներին, որոնց միայն նայել արդեն մեծ հաճույք է, չեմ ասում դրանց լսելը եւ տեսնելը։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն ասել, ինձ թվում է ամենամեծ հերոսներին այս պատմության մեջ, բոլորն են հերոս, բայց ծնողներին, որովհետեւ այս ծնողները ընտրություն ունեն։ Իրենք կարող են իրենց երեխաներին չբերել հայկական դպրոց, կարող են պարզապես տանել մեկ այլ դպրոց։ Շատ դյուրին կլինի իրենց համար, շատ հեշտ, արժան, բայց իրենք նախընտրում են անել այն զողողությունները, որոնք անհրաժեշտ են, որպեսզի իրենց երեխաները մի քիչ ավելի կապված մնան հայրենի հետ, իրենց մշակույթի հետ, իրենց անցյալի, իրենց հայրենիքի հետ։ Ձեզ շնորհակալություն, ես գիտեմ որքան դժվար է դա։ Ընդհանրապես շատ ուրախ եմ, որ վերջապես կարողացա այցելել Նիս, տեսնել մեր հայրենակիցներին եւ խոստանում եմ, որ մեր կապը ապագայում շատ ավելի ամուր կլինի եւ մեծ հույս ունեմ, որ ապագայում իրար հետ արդեն կարողանանք նոր ծրագրեր իրագործել։ Շնորհակալություն։ Մի փոքր նվեր եմ բերել երեխաների համար, այսպես խորհրդանշական Քանի որ մենք երեխաներին կապում ենք հայկական մշակույթին, ձեզ բերել եմ հայկական գորգ, կողքից հայկական գորգ, Հայաստան գրված վրան, որպեսզի երեխաները տեսնեն եւ հիշեն իրենց հայրենիքի պատմությունը։ Շնորհակալ եմ։ Այս առիթով կուզեի նույնպես ներկայացնել ձեզի, որ 1996-ին Նիսի մեջ 1996-ին առաջին անգամ Նիսի մեջ կազմակերպվեցավ Սփյուռքայի վարժանանալու առաջին համաժողով 50 դպրոց ներկայացավ 1996 քանի տարի գլայով
Kaygıgan Kutinero Rahman Jamana Kutice, Kuzey Yegrod, Amajor Spurkai Varjavor Gazmagebe. Le premier congrès des écoles arméniennes de la diaspora a eu lieu en 1996, ici à Nice, en présence de 50 écoles de la diaspora. C'était une très grande réussite, j'ai un message au communautaire. Vous voyez, Yegrod, Spurkai Varjavor Amajor Gazmagebe, Obnayan, Dobrosiet, New Jersey, Harvard, Mechen, Yevgen Kostaeva, Mer, Jacques Arjekavor, Երբայրը զարեսին այնյան, որ յանքը վիրած է այսօր, սպիրկի է տարաբեր դիններով, և սպիրկը Հայաստանի ավելի շատ կավել, և Հայաստանի ողմեն ավելի շատ աշխատանք, միասին աշխատանքով սպիրկի է միասին և Հայաստան, որբեր առանց Հայաստանի սպիրկ չկա, առանց սպիրկի Հայաստանն ատժվար է։ Անորոմակ այս աշխատանքը շատ կարևոր է, եւ ներկայացուցիչ մեր Պարոն Սիրանյանի մեր քույկը բոլոր մանրամասնություններով այս առաջին համաժողովին on a présenté à M. Siranyan notre livre avec tous les détails concernant ce premier congrès des écoles arméniennes de la diaspora de 1996 եւ ուզենք ժամանակ գազագերել as երկրորդ համաժողովը այսօր շատ մեծ ավելի ջրություններ կան առանց ներկայացնելու Zoom եւ այլ ճանապարհներով կարողություններ եւ իրականացնել այս աշխատանքը եւ պիտի աշխատենք միասին այս ծրագիրը առաջ տանելու համար, որովհետեւ բոլոր դպրոցները խնդիր ունեն, toutes nos écoles ont des problèmes. Au niveau du programme, ծրագիրի խնդիր ուսուցիչ պատրաստելու արևմտահայերենով ուսուցիչ պատրաստելու աշխատանք, տնօրենի կամ տնօրեն պատրաստելու աշխատանք, բոլոր դպրոցները խնդիր ունեն։ Եվ իրավենք շատ մեծ կարևոր խնդիր ունեն, որ միասին ուզենք։ Նույնատենը գնդակ կարելի քանի խոսքս է երասարտները Հայաստան հրավիրելու եւ ինդոր իրենակ ասկի առաջ դանի և Վարսամյան վարաշարանը իրավեն շատ ուրախ կուլա այս զրագիրի մասնակցելու։ Շնորհակալ։ Իհարկե, սիրով գիտեք, որ դեռ 2010-11 թվականից Սփյուռքի նախարարության օրերից գործում է նախկինում Արիտուն, այժմ Քայլ դեպի տուն ծրագիրը, ամառային ճամբարային ծրագիրը։ Il y a un projet qui est extrêmement important, qui va réunir les jeunes étudiants de la diaspora avec un programme en Arménie. Եվ ծրագիրը շարունակում է գործել, մի փոքր ընդհատում եղավ 20 թվականին, ծրագիրն անցկացրեցինք առցանց օնլայն, սակայն անցյալ տարվանից նորից արդեն Հայաստանում անցկացնում են ծրագրերը։ Ces programmes sont réalisés en Arménie. La première fois, à cause du Covid, on a eu beaucoup de retard, mais on voudrait reprendre ces programmes en Arménie assez rapidement. Այս համար ևս, ինչպես ամեն ամառ, անցկացնելու ենք ծրագիրը եւ շատ կուզենք, որպեսզի Նիսից մեր բալիկները ևս մասնակցեն։ Նշեմ, որ ծրագիրը նախատեսված է 13-ից 18 տարեկան երեխաների համար։ Ce programme est prévu pour des enfants de 13 à 18 ans. C'est en fait c'est des enfants qui ont déjà terminé l'école Varsamian et qui suivent la plupart du temps l'école de mercredi d'Ignace Miocian. D'Ignace Miocian de Ashegentero et Dubrovce Arten վերջացած երեխաներով այդ միասին կգտնեն։ Ասեմ, որ երեխաները գալիս են, ոմանք գալիս են այսպես չուզելով թե հավատորեն, իսկ գնում են լաց լինելով, որտեղ մենք իրենց հանում ենք, չեն ուզում գնալ, ուզում են մնալ եւ մեծ հոգեբանական կապ է ստեղծում ոչ միայն Հայաստանի հետ, այլ նաեւ երեխաները իրար հետ։ Այնպես որ շատ լավ ծրագիր է, շատ կուզեմ, որ իհարկե Նիսը մասնակցի։
Ce programme est extrêmement intéressant. Au début, les enfants, quand ils arrivent, ils sont pas très volontaires, mais en partant, ils sont en pleurs, ils ne veulent pas repartir. Et surtout, c'est un programme extrêmement intéressant parce que ça met en lien aussi les enfants de la diaspora entre eux, quand ils se retrouvent à Arménie. Եվս մի բան նշեմ, որ ընդհանրապես ավանդականորեն Սփյուռքի հայկական դպրոցների ավագ դասարանները գարնան այցելում են Հայաստան։ Չգիտեմ, Բարսամյան դպրոցը նման այցելություններ կազմակերպել է թե չէ, բայց եթե ապագայում որոշի դառնել, իհարկե մենք պայման աջակցենք ձեզ։ Si vous avez des programmes que vous voulez co-organiser avec des écoles en Arménie, ça serait vraiment excellent de le faire avec aussi coopération avec les écoles en Arménie. Շատ շնորհակալ ենք Վարուսնայան, դարձել շատ կարևոր շինարարություններ կա ծրագրի մեջ եւ մենք շատ սիրով ունենք մասնակցել Բարսամյան վարժարանը, Ժորեքշապյուրովա միորյա վարժարանը, միրաները տերներգավետյան օրերան չապ շնացան, երեք օրոս եք, բայց մեզ համար ամիսի չապ աշխատանք են ոգերձել, առաջին օրը Tezi Untunesik Miyotunları devlet miyasi gerek Konsey Departementali Govmen Untumetse Joğubin Taskin Yetki Sofya Antipolis Esedisik Teknoparki Zıragiri Masin Yavaşlar Meziyedeki şart olarak Meziye var Aysırat Aşkaraktik Iraven şart Darevore Orada bir kısmı ki եթե իր վիճակից եկենք պիտի բջանեմ, ամեն օր սինվոլ գործունենք, ձեր չակերով սպիրկին այս ուժը որ միշկա, բոլորիս շատ կարևոր է, շատ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից ավելի ուրախ եմ և ձեզ եմ շատ շնորհակալ ընկալության համար և այն կարևոր և ծանր աշխատանքի համար, որ դուք տանում եք հայրենիքից հեռու։ Վերջնական խոսքը պիտի մեր դիգիններուն իշնորհիվ կամ շնորհակալություն են դրվում, որովհետև դիգին միգցեմ, որտեղ աշխատողներում մեծ մասը կարելի է երեք մարդիկ են, բայց դիգինները աշխատող, մեր դիգինները և ամուսինները իրեցել այս խոսքի մեջը, որ երբ որ մենք աշխատին միություններու աշխատանքի մեջ, իրենք կաշալեր են, մեզի կտող են, որ աշխատին, Այսինքն շատ մեծ հարստություն ունենք հայ գնոջ և հայ երեք մարդիկներու զողողությունը այս աշխատանքներու մեջը իրավ են պատմական է գնամսել շատ շնորհակալ եմ ձեր բոլորին աջակցության համար մեր ֆրանսական համալսարանի երիտասարդները որոնց են անուկալ այս աշխատանքեն բաժին կարգեն Հայաստան ուտալով մյուսոր Հայաստանի մեջ ակտիվ անցել որ օգտագործան հայրենիքի շատ շնորհակալ դարձյալ Սերգեյ հիմա բոլորից միասին երախաներով Վարոն Սինայանը Վարոն Լարայանը միասին նկարման են հրամեսեք բոլորից միասին շնորհակալ Ramesek, Ahmet'ler babalar gelsin hocam. Siyop vermede babalar bir fotoğraf alsam, tuz alsam. Böyle Ramesek. Ramesek. Si vous voulez, photo